Ես հիվանդանոցում պառկած էի Մալաթիայում եւ Էրեբունիում, եւ ինձ ասում էին, որ շատ բարդ վիրահատություն է սպասվում։ Եվ սիրտս շատ վատ էր, հարազատներիս համոզում էին, որ 50-50 է եւ համաձայնվեմ վիրահատության։ Բայց ես իմ Հիսուսին տեսնելով ամեն օր իմ աղոթքներով մերժեցի Մալաթիա հիվանդանոցի բժիշկներին եւ Էրեբունի հիվանդանոցի բժիշկներին, բայց իմ աղոթքները շարունակվում էին ու ես վստահ էի, որովհետեւ ես երբեք չեմ կասկածել։ Ոչ մեկդ մի կասկածեք, այո, Տերը հզոր է, նա բուժող է, տերերի Տերն է նա, բժիշկների բժիշկն է նա։ Եւ ես երեկ ստացա իմ պատասխանը։ 1.5 ամսվա մեջ չորրորդ կատեն ինձ արեցին եւ հենց հիմա դա իմ մոտ է, բժիշկները ասեցին, որ չկա այն հիվանդությունը, որոնք իրենք ինձ կասկածել էին, որ վիրահատությունից հետո երկար ամիսներ ես պետք է գամված մնայի տեղաշորին։ Դրա համար ես փառք եմ տալիս այս չորս պատի մեջ, ես այնտեղ մտածում էի, երբ որ տանն էի լինում, ասում էի, ես այդ չորս պատի մեջ ոնց պետք է պառկեմ, ոնց պետք է ապրեմ, եւ Հիսուսը ինձ հնարավորություն տվեց գալ այստեղ եւ վկայել։ Շնորհակալ եմ, Տեր, տերերի Տերն ես դու, փրկիչների փրկիչն ես դու, բժիշկների բժիշկն ես դու, մի կասկածեք։ Շնորհակալ եմ, քուրս։ Զգույշ իջեք։ Հալելույա։